Վերամուծվել խնդրում թրիչքի ուշացման համար, օդանավի ռադարը պարոն Տիմոշենկոն է, թրիչքի տևողությունը կկազմի 2 ժամ 40 րոպե։ Երևի շատերդ լսած կլինեք պատմություններ, որտեղ ինքնաթիռները վթարի են ենթարկվում կամ ընկնում, իսկ կան դեպքեր, երբ ինքնաթիռները ուղակի անհայտ կորում են, եւ մինչ օրս այդ ինքնաթիռներից որոշներին գտնել այդպես էլ չի հաջողվել։ Այսօրվա պատմությունը, որի մասին ձեզ կպատմեմ, շատ հետաքրքիր եւ տարօրինակ է, որովհետեւ այն ինքնաթիռը, որի մասին մենք հենց հիմա կխոսենք, ուղակի չի կորել։ Նա վայրեջք է կատարել իր թռիչքից 37 տարի անց։ Եվ նաև մինչև վիդեոին անցնելը ես կուզեմ անպայման ասեմ, որ հենց հիմա իջնես ներքև, բաժանորդագրվես իմ YouTube-յան ալիքին, որպիսի մենք շատ շուտ հասնենք 100,000 բաժանորդ, անպայման դիր լայք այս վիդեոին և մեկնաբանություններում գրիր, թե ինչ առեղծված այն պատմություն գիտես ինքնաթիռի հետ կապված։ Իսկ մենք շարունակում ենք։ թվականի հունիսի 2-ին Pan American ավիաընկերության 914-րդ ռեյսը Նյու Յորքից թռիչքեր կատարում դեպի Մայամի, շտատ Ֆլորիդա։ Չկային եղանակային ոչ մի խոչընդոտներ եւ ինքնաթիռում գտնվող 57 ուղևորները ուզում էին հնարավորինս շուտ վայելել Մայամիի վառ արևը։ Ինքնաթիռը թռիչք կատարեց առանց խնդրի եւ 3 ժամից, երբ նա պետք է արդեն վայրեջք կկատարեր, նրա հետ կապը ամբողջովին կորեց։ Մայամիում գտնվող դիսպետչերները իրենց ռադարներով դիտողականություն անցկացնելիս չէին տեսնում մոտակայքում ոչ մի ինքնաթիռ, ոչ ոք տագնապի ազդանշան չէր ուղարկել, ամեն ինչ մաքուր էր։ Նյու Յորքի կոլեգաների հետ կապ հաստատելուց հետո նրանք ասացին, որ 914-ը կորել է բոլոր ռադարներից և ամեն ինչ տանում է նրան, որ ինքնաթիռը անհետացել է, բայց ինչպես։ Օդաչուների հետ չէր լինում կապ հաստատել, նա ուղակի անհետացավ առանց որևէ հետքի և նա և միջի 57 ուղևորները։ Միանգամից սկսվեցին հետախուզական աշխատանքները, ռեյսը մասամբ թռնում էր Ատլանտիկ օվկիանոսի վրայով և միակ լոգիկային մոտիկ միտքը այն էր, որ նա ընկել է օվկիանոսը։ Միանգամից ուղարկվեցին բազմաթիվ փրկարարների խմբեր և փորձում էին գտնել ինքնաթիռը, բայց ամեն բան ապարդյուն էր։ Ցավոք սրտի գործը այդպես էլ չբացահայտեցին, բայց տեղի իշխանությունները հայտնեցին, որ ինքնաթիռը վթարի է ենթարկվել և ոչ ոք ողջ չի մնացել։ Երբ զոհվածների հարազատները, լրատվամիջոցները և կարելի ասել ամբողջ աշխարհը հարցնում էին, որ եթե 911 ռեյսի Pan American ավիաընկերության ինքնաթիռը վթարի է ենթարկվել, ապա ինչու մինչ այսօր նրանք չեն կարողանում գտնել այդ ինքնաթիռի մնացորդները, հարցերը այդպես էլ մնում էին անպատասխան։ Սիրելի հայրենակիցներ, այսօր ինչպես միշտ ես կուզենամ ձեզ խորհուրդալ իմ գործընկերոջը MostBet-ին։ Այո, եթե դուք ուզում եք ստանալ 30,000 ռուբլի բոնուս, ապա ընդամենը պետք է անցնել լինքով, որը կգտնվի նկարագրությունների բաժնում, գրանցվել MostBet կայքում, նշել betting promo կոդը, որով դուք կստանաք 30,000 ռուբլին և դնել ձեր սիրած թիմի վրա։ Աշխարհի խաղերը առջևում են ու MostBet-ում թույն պրոմո կոդերով թույն ակցիաներ են սպասում, դրա համար լինքով անցիր, բաժանորդագրվիր, գրանցվիր, ընտրիր, ընտրիրը որն է, սխմիր, սխմիրը որն է, գրիր betting պրոմո կոդը, ստացիր 30,000 ռուբլին և դիր քո սիրած թիմի վրա։ Կասեմ նաև, որ այս ակցիան հնարավոր է շատ շուտով ավարտվի, դրա համար լինքով նկարագրությունների բաժնում քո բոնուսը սպասում է քեզ։ Իսկ մենք անցանք վիդեոին, գնացի։ 1992 թվականի սեպտեմբերի 9-ին 37 տարի անց Վենեսուելայի Կարակասի օդանավակայանում դիսպետչերները նկատում են ռադարներով մի ինքնաթիռ, որը մոտենում է օդանավակայանին և փորձում վայրեջք կատարել։
Բոլորը զարմացած եւ ուրشادիր հետեւում էին, որովհետեւ ոչ մի ինքնաթիռի վայրեջք չէր նախատեսվում, եւ նրանք մտածում էին, որ հնարավոր է լիներ ծրագրային ինչ որ խափանում, բայց 10 րոպե անց նրանք արդեն իրենց աչքով տեսան վերևից իջնող Pan American ավիաընկերության ինքնաթիռը։ Լայները շատ հին էր եւ նրանք զարմացած էին, չէ՞ որ նմանատիպ մոդելները արդեն քանի տարի է ինչ չեն գործում։ DS4 Douglas, ահա այս մարդատար ինքնաթիռը արդեն հաշված ռոպեներ հետո վայրեջ կկատարեր օթանավակայանում։ Երբ օթաչուն ռադիոյի միջոցով կապ հաստատեց նրանց հետ, նա հարցրեց. «Որտեղ ենք մենք գտնվում»։ Նրան պատասխանեցին, որ դուք մոտենում եք Կրակսի օթանավակայանին։ Օթաչուն զարմացած պատասխանեց. «Ինչպես թե»։ Սա 1914 ռեյսի Pan American ինքնաթիռն է, մենք թռիչք ենք իրականացնում Նյու Յորքից դեպի Մայամի, Ֆլորիդա։ Օթաչուն ասաց, որ մենք պետք է վայրեջ կատարեինք 1955 թվականի հունվարի 2-ին ժամը առավոտը 9:55։ Դիսպեչերը շոկի մեջ է եւ չի ուզում տալ ավելորդ հարցեր, քանի որ իրավիճակը ավելի կլարվի, իսկ ինքնաթիռում կան ուղևորներ, որոնց պետք է ապահով տեղ հասցնել։ Ահա եւ վերջապես ինքնաթիռը հաջողությամբ վայրեջ կատարեց։ Դրանից հետո դիսպեչերը միանգամից հարցրեց օթաչուին. «Դուք ընդհանրապես տեղյակ եք, որ այսօր 1992 թվականի մայիսի 21-ն է»։ Երկար դադարից հետո նա հասկացավ, որ չպետք է տար այդ հարցը։ Այդ ժամանակ օթանավակայանի աշխատակիցները մոտենում էին ինքնաթիռին, որպիսի օգնություն ցուցաբերեին, իսկ այդ ժամանակ օթաչուն ասեց. «Հնարավոր չի, ինչ եք խոսում, հիմա 1955 թվականն է»։ Եվ սկսեց իրար խառնված գոռալ. «Մենք պետք է ետ թռնենք»։ Առանց որևէ թույլատվության նա միացրեց ինքնաթիռը եւ թռիչք կատարեց։ Դիսպեչերը ռադիոյի միջոցով փորձում էր նրան կանգնեցնել եւ ասում էր, որ նա վտանգում է այդ բոլոր մարդկանց կյանքը, բայց նա ոչ մի բան չէր պատասխանում եւ թռիչքից 5 րոպե անց ինքնաթիռը կորավ բոլոր ռադարներից։ Շատերը ասում են, որ այս պատմությունը տեղի լրատվականների հորինված պատմությունն է, եւ նմանատիպ դեպք չկա, որ այդ նույն լայները վերադարձած լինի յետ։ Հավատալ այս ամենին, թե ոչ, դա ձեր որոշումն է, բայց որ 911 ռեյս ուներ իր մեջ առեղծվածային ինչ-որ մի բան, դրան ես կհավատամ։ Ձեզ հետ էր Միկա Թանգյանը, անպայման բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին, եկեք անպայման հավաքենք 10,000 լայք եւ մեկնաբանություններում գրեք, եթե ձեզ դուր կգա նմանատիպ ֆորմատի վիդեոներ հետաքրքիր։ Ես էլի կհանեմ նմանատիպ ֆորմատի հետաքրքիր վիդեոներ։ Իմ Instagram-յան լինքը եւս կգտնվի նկարագրությունների բաժնում, անցիր այնտեղ եւս ինձ բաժանորդագրվիր, եւ մենք արդեն համարյա 100,000 բաժանորդ ենք, դրա համար միացիր մեզ, քանի ուշ չէ։ Կանդիպենք։